ինչ է կարողակ ես դեռ առաջարկը արդեն հնչեցրել ենք բարի երեկո առաջարկը արդեն հնչել է մենք առաջարկում ենք ուղիղ եթեր մենք առաջարկել ենք ուղիղ եթերում հարցեր զրույց Ուզեի իհարկե լսեին առաջարկը, բայց այսպես կհնչեցնեմ։ Հարցազրույցին դեմ են, արդեն հայտարարվեց։ Հետո արդեն հարցերին պատասխան։ Չէ, ավարտեմ առաջարկը։ Առաջարկը հարցազրույցն է ուղիղ եթերում։ Եթե կա ուղերձ անելու ցանկություն, մենք կարող ենք հնարավորություն տալ նաև այդ ընթացքում ուղերձով հանդես գալու։ Սա մեր առաջարկն է եւ սպասում ենք արձագանքին, կարծում եմ բավականին կարուցողական է։ Եվ նաև հիշեցնեմ, որ այս պահին 23-21 րոպե Եվ հանրային հեռուստային կենտրոնում այս պահին աշխատակիցները չպետք է լինեին, բայց մենք սպասել ենք եւ կուզենամ արձագանքը լսել։ Սրբազանն ասաց, որ պրոպագանդիստի հմեկի պրոպագանդիստի հետ չի ցանկանում ընդհանրապես հարցազրույցի ձևաչափով որևէ ուղերձ ցղել, առանձին միայն ուղերձի հնարավորություն տրվելու է, թե չէ։ Ես կխնդրեի, որպեսզի առանց վիրավորանքների, որովհետեւ իհարկե փոխանցեցիք, բայց կխնդրեի առանց վիրավորանքների, որովհետև դա սխալ է։ Սա հանրային հեռուստաընկերությունն է, որը գնում է Սևլիջ, եւ հետո մարդկանց ասում է Զինուժն է։ Հետո գնում է Եղսլուր եք տալիս, հա, բանով։ Ես չեմ ցանկանում արձագանքեմ կներեք։ Եկեք, խնդրում եմ, ես չեմ հեռանալու, եկեք հարցին պատասխանեմ, ելի հարցերը տվեք, բոլոր հարցերին կպատասխանեմ։ Սա հանրային հեռուստաընկերությունն է, 68 տարեկան կառույց, որը ինստիտուցիոնալ է եւ մեր երկրի պատմության մի մասն է։ Եվ ես խնդրում եմ, որպեսզի հանրային հեռուստաընկերությանը վերաբերվեն հարգանքով եւ նաեւ արձագանքելով այն հայտարարություններին, որ հանրային հեռուստաընկերությունը հյուր չի հրավիրում, խնդրեմ պարոն Դանիելյանը այստեղ է։ Պարոն Դանիելյանը ընդամենը մեկ շաբաթ առաջ հանրային հեռուստաընկերությունում հյուր էր եւ կարծում եմ որևէ խնդիր չի եղել պարոն Դանիելյան, որ դուք հյուր եք եղել այստեղ։ Եվ ես կարծում եմ, որ մենք այս ընթացքում բազմիցս հրավիրել ենք տարբեր ներկայացուցիչների եւ մենք այսօր էլ պատրաստ ենք անգամ այս ժամին պատրաստ ենք հյուրընկալել ուղիղ եթերում։ Պարոն օֆիսակ, անգամ այս ժամին ներողություն, խնդրի դետալներ զրուցելու։ Հիմա եթե կարող ենք որևէ դետալներ զրուցել, փորձեք իրականացնել։ Խնդրեմ, եթե հարցերը ավարտվեցին, զրուցեն դետալներ։ Սրբազանն ասաց, որ հանրայինը Հովանես Պարոն օֆիսյան, Սրբազանն ասաց, Պարոն օֆիսյան, ես համար սпасելի էր ոստիկանական այս չափ մեծատիպ ուժերի ներկայությունը այստեղ տարբեր ստորաբաժանումների, այն դեպքում երբ 2018 թվականին դուք ինքներդ էլ հիշում մենք հավանաբար, քանի որ լուսաբանում եք, որ ռադիոտուն կարողացան մուտք գործել դուրը կոտրելով, այդ թվում Փաշինյանի գլխավորությամբ։ Իհարկե, քանի որ նախապես հայտարարվեց, որ այստեղ է գալիս երթը եւ հանրային հեռուստաընկերությունը հատուկ պահպանող օբյեկտ է, այն մեր լիազորությունների ներքո չէ, ուժայինները օրենքով պարտավորություններ ունեն, որոնք կատարում են, ինչի համար շնորհակալ ենք իրենց։ Հիմա հանրային չեն կարող, չէ, ոդկով կոտրելով դուրը մտնեն, պարոնոս։ Կարիք չկա, Proxy Major-ն, քանի որ ես եկել եմ դուրս, որպես հանրային հեռուստաընկերության տնօրեն, եւ հրավիրում եմ անձամբ ուղեկցելու ուղիղ եթեր։ Սրբազանը հայտարարեց, որ հանրայինը վաղուց արդեն հանրային չէ, ստի եւ կեղծիքի ворչ է, սուտ եւ ապատեղեկատվություն եք տարածում, ինչ կասեք սրանց հետ կապված։ Նորից կրկնեմ, իհարկե դուք մեջբերում եք, բայց ցավալի է, որ նման վիրավորանքներին հնչում հանրային հեռուստաընկերության հասցեին։ Ես հենց այստեղ եմ գտնվում ապացուցելու, որ մենք բաց ենք, մեր դռները բաց են, եւ մենք այս պահին էլ, այս ժամին էլ անգամ, դուք բոլոր գիտեք, որ այս ժամը աշխատանքային ժամ չէ, մենք պատրաստ ենք հյուրընկալելու ուղի եթերում։ Սրանից ավելին, չգիտեմ, ինչ դուք լուրերի 24 ժամի ալիք չեք բացել։ Նարեկ ջան, 24 ժամի ալիքը դա չի նշանակում, որ մենք գիշերը ժամը 11:21 պետք է այստեղ լինենք եւ ուղիղ եթեր ապահովենք։ Կարծում եմ բոլորս լրատվամիջոցներում ենք աշխատում եւ աշխատել ենք եւ տեղյակ ենք ինչպես են աշխատում։ Դա տեխնիկական հարցերը մի կան, բան օֆիսյան, դες է դուք ասում եք, ներողություն թույլ տվեք հարցից վերջացնել։ Բան օֆիսյան, բան Բեկարյան, լրագրողները, եթե թույլ տան, ես կարող եմ մտնել։ Բանովսիսյանները ուղղեն, որ ավարտեք, ասեք, որ ձեր ասուլիսը ավարտվելա։ Սա ասուլիս չէ, սա ասուլիս չէ, ես մտածել եի, ձեզ։ Ինչի՞ կգասկելի խոսակի։ Ես կլինի վերջում պատասխանը, որպեսզի գործընկերները չկարծեն, թե խոսապոնն է փակում, կա բանովսիսյան, սա ասեք, գոնե ժամային համանախակում կա եթերի։